Ողջույն մեր դպրոցի տնօրինություն, հարազատներ եւ բարեկամներ, սիրելի ընկերներ, մտերիմներ եւ վերջապես շրջանավարտներ։ Այո, այսօր մեզ բոլորիս հյուրընկալել է Full House-ը, սակայն ի տարբերություն այլ Full House-ների, մեր Full House-ը ուրիշ է։ Սա մեր դպրոցն է, մեր հարազատ դասարանը, մեր երկրորդ տունը, մեր ամենաիսկական Full House-ը։ Մեր երկրորդ տունը, մեր ջերմությամբ ու սիրով լի տունը, եւ որ ամենակարևորն է, տուն իր համերաշխ բնակիչներով։ Եվ ուրեմն մեկ անգամ եւս բարի գալուստ մեր հարազատ դարձած երկրորդ տուն, մեր Full House։ Իսկ մեր Full House-ի իրական հերոսները մեր իսկ շրջանավարտներն են, այսօրվա վերջին զանգի հերոսները։ Մենք այս հարազատ ու սիրով լի տանը անցկացրել ենք երկար տարիներ։ Պատանեկան կյանքի ամենագեղեցիկ ու հիշարժան տարիները։ Այս գեղեցիկ տանը մենք միասին մեծացել ենք, դարձել երիտասարդներ, ձևավորվել իբրև անհատներ, ովքեր պատրաստ են մուտք գործել նոր ու մի մեծ կյանք։ Եվ հիմա արդեն ցանկանում ենք ձեզ հետ վերհիշել այն անհոգ ու խենթ օրերը, որոնք դեռ շատ կկարոտենք։ Օրեր, որոնք երբեք չեն կրկնվի, տարիներ, որոնք անցան, բայց մեր սրտում կմնան հավես։ Սիրելի ուսուցիչներ, չեք պատկերացնի, թե ինչքան կկարոտենք ձեր դասերը, ձեր խորհուրդները եւ ձեր հոգատար վերաբերմունքը։ Կկարոտենք ամեն ինչ, ինչ կապված է ձեր հետ, մեր հարազատ դպրոցի, մեր Full House-ի։ Երջանիկ դեմքեր, բարձր տրամադրություն, ծաղիկներ, շփիթներ, շնորհավորանքի խոսքեր։ Հենց այսպիսի ջերմ մթնոլորտ այսօր Զորավանի միջնակարգ դպրոցում, հուզմունք եւ բարձր տրամադրություն։ Շուտով երկար կողանջի դպրոցական վերջին զանգը։ NX mode. Մեծ կյանք մտնելու ժամանակն է։ Կավճոտ գրատախտակը, մանկական խենթությունները, հերկապահության ցուցակն ու դասասենյակները մի տեսակ թաղծում են այսօր։ Մենք էլ անհոգ ու զվարճ ծաղը թողնելով դպրոցում պետք է հրաժեշտ տանք։ Բայց եկեք փորձենք տխրությունն ու թախիծը մի կողմ թողնենք եւ բարձր տրամադրությամբ դիմավորենք մեր շրջանավարտներին։ Դպրոցում միակ, համայնքում անկրկնելի, քանակով քիչ եւ արկածախնդիր։ Մի քանի օր առաջ էլ, որպես խիստ հայրենասերներ, մեր վերջին զանգյան կրծքանշանը ստացանք ազգային մատենադարանում։ Սա եւ խորհրդանշական է, եւ պարտավորեցնող, եւ հուզիչ, եւ ազգայինով տոգորված։ Դե կարճ ասած ընդունեցինք 12-րդ ծիլ լինելու պրիսյակը։ Մերանգին ուշերով, հեռանում ենք սիրով, վերջին զանգ դե հնչից ու բարով, դպրոցի հույսերով, մենք թաղթում ենք մնաս վարով, վերջին զանգ դե հնչից ու բարով, մերանգին ուշերով, հեռանում ենք սիրով, վերջին զանգ դե հնչից ու բարով, դպրոցի հույսերով, մենք թաղթում ենք մնաս վարով, վերջին զանգ
Բոլորը տարբեր խառնվածքի, սակայն բոլորիս միավորում է մեկ բան, դա սերն է, հարազատ դպրոցի, մեր ուսուցիչների նկատմամբ։ Դե, գնացինք։ Դասարանի աշակերտուհին, ով այդքան մոտ է արվեստին, նկարում է շատ գեղեցիկ, ունի գունավոր և բարդ երևակայություն, ծիծաղը բարաքիչ է, նկարները հիասքանչ, դասարանի նկարչուհին Մարիան Մերմխիթարյան։ Նա դպրոցում շատ երկար ճամփորդեց և իր ճամփորդությունն այս տարի ավարտեց, բայց լինելով ընկերասեր, շատախոս և կատակասեր մարդ նվիրվեց ընկերներին։ Հավերժ դպրոցի նվիրված, Զորավանյան ուրախ դպրոցը պաշտող և մեր դասղեկի կողմից շատ սիրված Զավեն Ավետիսյան, իսկ դպրոցին համար պարզապես զվով։ Ես լավ տղան, ես երկը իմ մասին եմ, ես լավ տղան, ես երկը իմ մասին եմ, Շարունակենք և ներկայացնենք մեր հաջող բնակչին, նրա սիրտը ամենափսուրն է, նա ուզում է ամեն բանից, նույնիսկ բարև տալուց, դարձելու կինոների մեծ հիարը, ամենարատ ուզվողը, աղջիկներից ամենաբոյովը, ծիծաղկոտ է, բայց նեղանում ամեն բանը, ծիծաղում լավ, լուրջ բայր, և ինչպես ինքն է արդանում միամիտ է այդնում մանասելի արգամակներ, դե պարզապես դիմավորեք, Հասմիկ Չոբանյանն է նրա։ Դասարանի մաքրասերը, նա փնտրում էր նոր սերը, ամբողջ տարին սափրված, կարևորը տոկված օծված, տարիներ առաջ երջանիկ տղան առանց գրքերի էր մտնում դասարան, իսկ հիմա ծանր բեռը ուսերին առած, գիրքն ու շտեմարը նշանակած, պարապունքներից տուժված, ահավոր ուզում է դառնալ նա պատգամավոր, բայց թե հասավ փառքին կարևոր, ունենալ մի փքված ու մեծ փոր, Սամվել Օզմանյան, գլոբալ տարի Արի նշիկը ու կոնգրես, համակը կշանադանը դաշիկն է, հակ, օրեք, երկով շոտ։ Դասարանի տիտղոսակիր, դատավորն է արդարության, սկզբունքային բնավորության, կողմնակից ճշմարտություն, շատ խելացի ու շատ ճարտար, դրա համար ամեն հարցում առաջատար, օլիմպիական դափնեկին է մեր դպրոցի, մտածում է գուցե գնա ուղղար, թե ԵՊ, շատ դժվար է, չի իմանում որն է ճիշտ, և երազում ուշ-ուշ գնաց, իրեն տեսնում է ԿԳՄՍ նախարար, Սուսաննան է մեր Գևորգյանը։
Իրականում դա հենց այնպես չի ասված։ Կար չկար մի աղջիկ համեստ ու չխոսքան։ Բայց ով կպատկերացներ, որ այդ անչափ համեստ աղջիկա գլխում մի օր մարիական դառնալու պայծառ մտքեր են ծագելու։ Երբ ով կգրայր խեղճ ուսուցիչներ, որ այդ անչափ համեստ աղջիկա բերանը չի փակվելու դասերի ժամին։ Սկզբում Մերիանան, իսկ հետո խոսքերն ավելորդ են։ Դասարանի կազմակերպիչ և շարժիչ, իր պարտականություններն անթերի կատարող, դպրոցում էր դասանի լիազոր և արտակարգ դեսպան։ Դասանի աղջիկներից մեկը, ով դերասան է առանց դիպլոմի, ունի հումորի մեծ զգացում։ Դասանի Google ամեն հարց գտնող, հոգով հոգեբան և արիստոկրատ, մի քիչ գլոբալ մտքերով տարված, տարբեր կրոններ ուսումնասիրած, աշխուժ ու ակտիվ, Արինա մի ասա, մի կրակ ասա։ Դասանի լավ տղան է, կատակասեր է, կատակով կուտակում է բացական է։ Երեք ժամից մի կերպ քննադատակ կգա, վերջին զանգին չի ստանա անգամ ներկա։ Դասանի ուրախությունը ապահովող, հումորի միջազգային վարպետ, անեկդոտների սիրահար, բայց իր անեկդոտներից ամենաշատը ուրախացող, մեր դասանի համոհոտ, Թասիկով է, թաղում նրան բոլորը լավ ճանաչում են ու միաբերան Աշ են ասում, մոռանալով նրան իրական անունը։ Միայն մեր դասեկն է ասում, Աշոտիկը ուր է, էլի չկա, դիմավորեք, Աշոտ Սարգսյան։ Միջազգային ուսուցչի ակտով, ով միայն վերջերս հասկացավ, որ երեխաներին արագիլները չեն բերում, դասարանի հանում է, լուր ու մջիկ ու բոլորի շատ սիրելի, ավլող, թափող, սրբող, վերին թաղից դասին վազող, նույնիսկ ներկա բացակայի ժամանակ ներկայացնելուց կարմրող նարիներ մեր նազուկ հուզող։
անգամ սելֆի անող, ու իր սելֆիներով հիացող, հեռախոսամոտ, Աբովյանի գործը շարունակողն է Օլյա Ղարիբյանը։ Բացի Հայաստանի ձայնից, և այս տարի նա ճանաչվել է Full House-ի լավագույն ձայնը։ Դիմավորեք դասանի լավագույն երգչուհի և վերջապես ձայնը տասպար երգը Զուլալ, դասանի երգ ու բարի մեր թամադա, ծափահարենք Հերմինե Հարությունյան։ Դասարանի շատ լուրջ տղան է, տարապում է, որ ընդունվի համալսարան, հասկանում է համակարգիչ և ծրագիր, չարչարվում է, որ հաստատվող շտեմարանն անի անգիր, զարմանում է, երբ մորը չենք հասկանում, լրջանում է ու մեզանից խիստ նեղանում, ամբողջ օրը գլուխը կախ քրքրում է շտեմարան և անպայման կընդունվի նա համալսարան, Ավետիք Բադիշյան։ Դու էլ պակաս կարևորը չես։ 13-րդին էլ ես էլ ներկայացնեմ ու ավարտեմ։ Շանել, Գուչի, ակտիվ պարով, ու իր պարով բոլորին զարմացնող։ Դպրոցական պարիր թե կարած նախագծի հաղթող, Սիլվանը մեր Մարտիրոսյան։ Bye.
9-րդ կյանք։ Մեր դպրոցը մի ուրիշ է, մի աշխարհ, բայց ափսոս, որ սովորելն է անհնար։ Սա ուրիշ մի միջավայր է արտարոց, կծուլանաս, թե ունենաս շատ բան ու գործ։ Առավոտ շուտ եմ զարթնում, կոստյում շալվար եմ հագնում, վերջին անգամ իմ կյանքում այս դպրոցեն ինձ ճամփում, մաման ունեցա ինձ նայում, թազա փեսա եմ ինձ զգում, այսօր ես ինչ լավ օր է, ասում են կարևոր է։ Շատ դժվար է հեռանալու մոռանալ, շնորհակալ եմ ձեզ այս տանկ օրերի համար։ Անցյալում պիտի թողենք ամեն ինչ, կյանք զգնենք ու ամեն ինչ սկսենք նորից։ Վերջին զանգը եազանք, մեզ սպասում է մի նոր կյանք։ Դասարան ունենք, աշխարհը չունի։ Աղջիկները հրաշք են, հրաշք։ Մեկից պարզ ու կախարդ մեկը մեկից խոսքով կացը Ետ կվեն արևորինոց կտովեն աչքով կացը Մեկը աստղիկ, մեկը լուսնյակ, մեկն արևի տեսքով կացը Իմ Հայաստանն է զարդարում նուր վաղջիններ Հայաստանի Աղջիններ
սևացող աշկերը կան իրենց նման հարբեցնող գինի քամով ձեռքերը կան վարշուտերի բուրմունքի պես կոմիտասի երգերը կան քարից անգամ լույս է քամում յուր աղջիկներ Հայաստանի Վանդղաները մեր, քաչ, խելացի ու հզոր, 4-ն են, բայց 44-ի տեղը կտան, ձոն 12-ի տղաներին։ Դպրոցիս հույսի սյունն են տղերքը, դպրոցիս հիմքն ու ամրոցն են տղերքը։ Դպրոցիս ճորտն ու տերն են տղերքը, դպրոցիս պատիվը պահողն են տղերքը։ Դասատուների ներվերի դեղն են տղերքը, բայց մեր դաստղի թևն ու թիկունքն են տղերքը։ Դպրոցի սավեր կրակն են տղերքը, տնօրենի ժպիտ պարգևողն են տղերքը։ Տղերքը մեր զինվորներն են տղերքը, մեր գյուղի արքաներն են տղերքը։ Կամի տղա մեր բակումա թարլան տղա, հոգով տղա ասիրում եմ, հետս բարել կանչում եմ, կամի տղա մեր բակումա թարլան տղա, հոգով տղա ասիրում եմ, վաչի գալիս ամաչում եմ, մեր այգում կև չի լինի, սամով կարել չի գիվի, մեր այգում կև չի լինի, ամով կարել չի գիվի, մեր այգում կև չի լինի, ամով կարել չի գիվի, մեր այգում կև չի լինի, ամով կարել չի գիվի։ Քամի փչիր ես հովանի էլերներից, ես գնացի, շուտ գնացի, յարիս բարել կանչեցի, քամի փչիր ես հովանի էլերներից, ես գնացի, շուտ գնացի, աչքիս շփոթվեցի։ Դե իմ սիրելիներս, իմ սիրելի 12-րդցիներ, այսօր ձեր տոնն է, մի քիչ տխուր, բայց նաև ուրախ, ևս մի քանի ժամ և դուք կավարտեք դպրոցը, կսկսվի ձեզ համար մի նոր կյանք, բայց այս անգամ արդեն դպրոցի պատերից այն կողմ։
Եկեր Հովանեսյան ջան, Ազարին ջան, մի լավ առաջարկ ունեմ։ ինչ առաջարկ։ Եկեք, այսօր ձեր փոխարեն ես վարեմ դասը։ Գիտեմ ասելու եք։ Հերիք չի ձեր պատճառով թուքում ուրուտեմ։ Մի քիչ շուտ չմեծացաք, գոնե չգալուց առաջ իրար հետ պայմանավորվենք, որ մյուսներն էլ չգան, բացականներ շատ չլինեն։ Մի քանի ամիս բան մնաց էլի, ձեզ նորմալ պահեք, վայ։ Այ երեխեք ջան, ախր ինչի լավ չեք սովորում։ Ուսումը մեր ընկերն է, իսկ մենք ընկերներին չենք անհանգստացնում։ Մի տարի բանա մնացել էլի, նորմալ դասի եկեք, վայ։ Ընկեր Հովանեսյան, տարին ունի 365 օր, 52 շաբաթ։ Եթե դրանից հանենք շաբաթ կիրակի օրերը, ապա կմնա 261 օր։ Հա էլի, եթե հանենք մեր սիրած ամիսները, հունիսը, հուլիսը ու օգոստոսը, կմնա 169 օր։ Պագարնանային, աշնանային ու ձմեռային արձակուրդները մնաց 148 օր։ Հաշվենք տոները, հանրապետության տոն, անկախության տոն, մայիսի 1, մայիսի 9, բանակի օր, սգորի ու արժան ընտրություններ։ Նոր տարին 7 օր գնաց, հին նոր տարին ոնց է լինի 7 օր կնշենք, եկեղեցական տոներին էլ հաջորդում են մեռելոցները։ Ավելացնենք դպրոցական միջոցառումները, բաց դասեր, վերջին զանգի փորձեր, մի խոսքով մնաց 108 օր։ Արտակարգ պատճառներ դաշ չանելու համար, ցուրտ է, աննախադեպ շոքա, կլինի տարվա մեջ մի 5 օր, մնաց 103 օր։ Հաշվենք ծնունդները, մարդը ծնվել է, չէ, պիտի ծնունդ անենք, թե չէ, մնաց 89 օր։ Ուրեմն հիվանդանալ, վիրուս ֆլյուս, գրիպ կա, COVID-19, անգինա, գլխացավ կամ փորացավ։ Մարդ իրավունք ունի ամսվա մեջ մի անգամ հիվանդանալ։ Մնաց 67 օր։ Երեխեք ջան, 2 անձայն դուրս եք գալիս ու գնում տուն։ Մնաց 41 օր։ Հաշվենք էքսկուրսիաները քաղաքում ու քաղաքից դուրս մնաց 37 օր։ Չիմացա, տատի, պապի, դժբախ դեպքեր։ Ոնց ելնենք երբ անգամ սուտ կասենք, եղավ ու, մնաց 29 օր։ Երեխեք հաշ են հաշվում, կազանացին կերպը Երեխեքից մեկը վատակալյա տանը տուն մնաց 19 օր։ Սեպտեմբերի 3 օրը, մայիսի վերջի 3 օրը, գիրք ընդունել, գիրք անձնեք, մնաց 19 օր։ Տարվա մեջ 5 օրի իրավունք ունենք, քնած մնաց։ Մնաց 8 օր։ Գերմանիայից բարեկամներս էին եկել, ես էի մենակ տանը։ Մամա շորերս տված, առավոտ դերթնած էի, առավոտ տնից դուրս եկա, կոշիկս փոխվեց, ուշացած եկա, Սարյոս ձազան ներս չտողեց, նրանց 1 օր, այդ 1 օրն է մեր վերջի զանգն է, դե ասեք, այսքանից հետո էլ ոնց սովորենք։ Բաբոր մի բան էն չանեմ ու ատեստատի ցիրկվեմ։ Թե լավ, 3 փաստաբանով մոտը կմտնենք, խմորներ ու հանցանք չի։ Մաքսիմում զանցանք է մի լավ։
Դե օրենքով հումոր անենք ու այս տարի մենք ամփոփենք ժպիտներով ու ծիծաղով։ Լավ, համոզեցիք։ Հապա մի տեսնեմ իմ գլոբալացված աշակերտներ, եկեք այսօր անկեղծ խոսքեր ասենք մեր սիրելի ուսուցիչներին։ Ուսուցիչները սիրո խոստովանությունների պակաս երբեք չեն զգում։ Գոնե վերջին զանգին աշակերտներն լսում են դրանք։ Դա քննությունները ոնց եք հանդնելու։ Այդ մտքից ուղեղս խառնվում է իրար, ձեռքերս ու ոտքերս դողում են, սիրտս արագ է խփում, լեզուս բռնվում է, ինչի՞ց է։ Քննություններն են մոտենում։ Այ տղաներ, ֆիզկուլտուրայից ինչ եք ցածր գնահատական ես տանում, էդ էլ հոխերքի բան չի։ Ասում են ուսուցիչն օրինակ է աշակերտների համար, դրա համար էլ ֆիզկուլտուրայի ժամերին հաճախում ենք առանց համազգեստի։ Այ տղա, պատմություն ինչի ես սովորում, բա Հայկ Նահապետի Տիգրան Մեծի մասին չի մանա։ Գերը Հովհաննիսյան, տատիս ասում էր մահացած մարդկանց հետևից ճիշտ է։ Ուսուցիչն էլ ասում են, սովորեք։ Հասկաց հետ նշանակման մեկ անգամ քննություն, երկու անգամ վերահանման հնարավորություն։ Այ տղա, դու ինչի ես համբարձվել, ժամանակը ափսոս է։ Ընկեր Հովհաննիսյան, Վայկյանի արժեքը դպրոցում արծեք երկաթասարությունից կասով սոված աշակերտներ։ Դպրոց եք գալիս մենակ ուտելու համար, ձեզ անհաց չեն տալիս։ Ոչ։ Վայ դասերչան, այս ինչ դժվարացեր գործը, չէ, ես հաստատ մանկավարժ չեմ դառնա։ Բայց ինչքան շատ են խոսում այս դասատուները, ամբողջ օրը բողոքում են մեր շատախոսությունից, բայց չեն նկատում, որ իրենք մեզանից շատ են խոսում։ Երեխեք, մեկը կբացատրի Մաթեմի դասատուն ինչ հաճախնում թեորեմն ապացուցել։ Որովհետև երեխաները նրան չեն հավատում։ Երեխեք, Մաթեմի ժամին հեշտ կլինի սրտին դիմանալը հակասող ենթադրությամբ, ենթադրեք դասարան ցուրտ չի։ Այս լեզվի ուսուցչին ոչ մի կերպ չի հաջողվում բացատրել, ես գեղեցիկ եմ, որ ժամանակաձևն է։ Ինչու՞։ Որովհետև երեխան համոզված է, որ դա անցյալ անկատարն է։ Երեխեքի ֆիզիկությունը լույս է, չէ։ Իսկ լույսի համար վճարել է պետք։ Ինչ հիշողություններ են տանելու դպրոցից, ոնց եք հիշելու մեր ուսուցիչներին։ Սիրելի ուսուցիչներ, ներեք մեզ, որ ամեն ինչ խառն է ստացվել, չէ՞ որ մենք ձեզ միշտ թարս ենք հասկացել։ Школьный твой смех подружек, самый чистый, самый звонкий, и бегут по теплым лужам босоногие девчонки, и уже других качают наши школьные качели. Школа, я скучаю, как мы быстро повзрослели. А записки с коробками все летят ко мне из детства. Беспокоит мою память, никуда от них не деться. Я своих подружек школьных иногда еще встречаюсь. Оказалось, это больно, школа, я скучаю. Мы учились, мы влюблялись, эти 10 лет прожали, эти 10 лет прожались, позвонили, звонок прошали, в сентябре откроешь двери, и совсем другим ребятам, школа, я не верю.
не придется. Я своих подружек школьных иногда еще встречаю. Оказалось, это больно, школа, я скучаю. Բեմում 12-րդցիների հումորիստներն են, Արինա և Սուսաննան, դպրոցական ստենդափ աղջիկների կատարում։ Բարի օր բոլորին։ Այսօր դպրոցական ծրագրից ու 12-ամյա կրթությունից անընդհատ բողոքողների, այսին ճանկարկ դասարանա ասող ուսուցիչների լիքը դաս ունեմ անելու, չեմ կարագամ խաղամ, ասող գերազանցիների ու այնիշ դասը վաբշե ասողների, դպրոցական պրոցեսի վրա թքած ունեցողների օրնա։ Եկեք մի հատ բարձր ծափարենք մեր բոլոր շրջանավարտներին։ Հիշելու ենք իրար, բայց հա որ։ Այսօր մենք կասենք, որ գնում ենք մեզնից հետո թողնելով քաղցր հուշեր, բայց հա որ։ Այսօր մենք կասենք, որ դպրոցը մեզ տվել է այնպիսի գիտելիքներ, որով մենք կարող ենք դիմակայել կյանքի բոլոր դժվարություններին, բայց հա որ։ Ուրեմն սկսենք ամենասկզբից։ Երբ 6 տարեկան հասակում եկանք դպրոց, սկսեցինք լսել մեզ համար շատ տարօրինակ թվացող արտահայտություններ։ Օրինակ, զանգը ուսուցչի համար է, գլուխդ տանը մոռանայի, 40 տարվա մանկավարժի ստաժ ունեմ, ձեր պես անդաստիարակ դասան չեմ տեսել, ուշադրություն, սա ասում է 30 տարեկան ուսուցիչը։ Ու քննության էլ կծիծաղեք, հուսակ։ Այս բոլոր արտահայտությունները մեր համար սովորական ադառնում այն ժամանակ, երբ մեր կյանք մտնում քիմիան ու ֆիզիկան։ Այն որ առաջին անգամ քիմիայի ուսուցչուհին մտնում է դասարան, բացում է գիրքը ու սկսում է դաս բացատրել։ Ու դու մտածում ես, որ կոտրել ես այն կարծրատիպը, որ քիմիան անհասկանալի առարկա է։ Գնում ես տուն, այդ նույն հպարտ կեցվածքով նստում ես, բացում ես գիրքը, նայում ես այդ գրածին ու հասկանում ես, որ չէ։ Դու մնացածի պես նորմալ մարդ ես, ու իրականում ոչ մի բան էլ չես հասկացել։ Ի տարբերություն այս քիմիա առարկայի, մեր դասանը ֆիզիկա շատ է սիրում։ Ուրեմն, մենք իմացանք, որ գոյություն ունի բրոնյան շարժում։ Իսկ մենք չիմացանք, թե ինչի մասին է այդ բրոնյան շարժումը, բայց իմացանք, որ մարդ կա, որ դպրոց գալուց այդ բրոնյան շարժման մասին է մտածում։ Ուրեմն, Ընկեր Մարտիրոսյանը ուներ մի սովորություն։ Մտնում էր դասարան, հպարտ կեցվածքով կանգնում էր, ասում էր. «Երեխեք, դպրոցը ապա քաղաքականացված է, դպրոցում քաղաքականությունից չխոսել»։ Անցնում էր ընդամենը մի քանի վայրկյան, ու Ընկեր Մարտիրոսյանն ասում էր. «Երեխեք, ինձ մի հարց է հետաքրքրում»։ Ու իրականում ամեն ինչ հենց այդ մի հարցից էր սկսում էր իրար անցում։ Շուխոր ու այդ ամեն ինչը մի հատ դառնում էր ահավորություն։ Ոնց կասել Ընկեր Վիքանը, սկսվեց բիձեքի կռիվը։ Իրականում ինչքան անհասկանալի մեր համար մնացին այս երկու առարկաները, այդքան էլ երբեմն ձեր խոսքեր են Գերտ Գրիգորյան։ Միշտ բողոքում էիք, ասում էիք, այ երեխեք ջան, ինչի մաթեմի խնդիրները չեք լուծում։ Ախր այ Ընկեր Գրիգորյան, մենք սկի մեր խնդիրները չենք կարող լուծել, մաթեմի խնդիրները ոնց էիք լուծել։ Գալիս էիք, հպարտ կեցվածք էիք ընդունում, նայում էիք ուղիղ մեր աչքերի մեջ ու ասում, մենք իրար հասկացանք, չէ։ Դե մենք էլ գլխով էինք անում, բայց եթե անկեղծ շատ ժամանակ ձեզ չենք էլ հասկացել։ Լրիվ նոր արտահայտություններ ենք ձեզնից սովորել։ Ախպերդ ավելի խելաց է, իրաբաժետից ջուր կխմես։ Ուղեղդ որ կարճ միացում ա տալիս, փայլում ես, քո նմանը չկա, հետևից չենք կարող հասնել։ Գլխավորը, միշտ սպասում էիք մի օրվա, որ մենք պետք է մեր առաջարժությունների համար պատասխան տայինք ու մեր էփած բոշը ուտենք։ Դե թեմատիկա, կիսամյակային քննություն եւ այլն։ Ու այնքան անհամբեր էիք սպասում, մենք էլ էինք մտածում, լավ, տեսնես ինչ ա լինելու։ Իսկ անվանս մեզ այդ օրը գալիս էր, անցնում էր ու ոչ մի բան չէր լինում։ Հիմա ընդամենը մի օր ա մնացել, որ կարանք մեր էփած բոշը ուտենք, մեր քննության վրա։ Հուսամ կգա այդ օրը կանցնի ու ոչ մի բան չի լինի։ Բայց դրա մեջ գլխավորն են Ընկեր Գրիգորյան, որ դուք ամեն գիշեր ձեր խիղճը մաքուր, ձեր գլուխը հանգիստ դնում եք բարձր։
ընկերալեզվի։ Ինձ թվում է այն առաջ երկուսը պարզ էր՝ քիմիա ու ֆիզիկա։ Ընկեր Ավետիսյան, դուք ճիշտ է մենք ձեզնից չսովորեցինք ժամանակաձևերը լավ, բայց իմացանք, որ գերմանացիները արտակարգ ժողովուրդ են, ու մեզնից յուրաքանչյուրը կես տոկոս հնարավորության դեպքում տեղափոխվելու է Գերմանիա ապրելու։ Ընկեր Ավետիսյան, դուք միշտ մտնում եք դասարան ու ասում եք. Ախր այ Արինա, Սուսաննա, ես ձեր դեմ ոչինչ չունեմ, ես ինքս անգլերեն ավելի շատ եմ սիրում, բայց ախր հասկացեք, ընդունեք, գերմաներենն էլ պակաս կարևոր առարկա չի։ Ու հիմա մենք սպասում ենք, թե որտեղ է մեզ պետք գալու այդ կարևոր առարկան, ինձ ու այս Google-ը աղջկան։ Գերմանից ոնց է չէ, բայց ռուսերից մի երկու բառ սովորեցինք, էլի Գայանե Արտուրովնա։ Էդ էլ զուտ նրա համար, որտեղ ոչ դուք էիք ասում, երեխեք ջան, երկու շաբթի օրը կանենք լիտերատուրա, չորեք շաբթի օրը հյուսիկ։ Վերադառնում ենք Հայաստան, հայոց լեզու։ Ընկեր Պետրոսյանի ջղայնանալը լրիվ ուրիշ էր, կանգնում էր ու գոռում. «Պապանձվեք մի հատ»։ Հենց սկսում էինք խոսել, նորից է գոռում. «Չեք հասկանում ինչ է նշանակում պապանձվել, արձանացեք մի հատ»։ Մի գաղտնիք եմ ասել։ Մի օր ընկեր Պետրոսյանը մեզ պատմեց, որ Զորավանից ինչքան դպրոցահասակ աղջիկներ են փախել, բոլորը ժամանակին եղել են իր դասական դասարից։ Դե ոնց տեսնում եք, այսօր բոլորս ներկա ենք, էդ էլ զուտ նրա համար, որ մենք ձեր դասական դասարը չենք եղել։ Դե, քան եկել ենք Հայաստան, խոսենք նաև հայոց եկեղեցու պատմությունից։ Ուրեմն, ընկեր Նայնյանը մտնում էր դասարան ու սկսում էր խոսել տոների հոգևոր մասից։ Աշոտը սկսում էր խոսել այդ տոների ուտելիքներից, ուստեղ ոնց կասեր ընկեր Գրիգորյանը, սկսվեց բիձեքի կռիվը։ Ուրեմն, ընկեր Նայնյանին թվում էր, որ մենք մատենադարան չեն գնացել մենակ այն պատճառով, որտեղ մատենադարանի կողքը գտնվում էր Պոնչիկանցում։ Իրականում ճիշտ էլ թվում էր։ Մի քանի օր առաջ մենք մեր կրծքանշանները ստացանք հենց մատենադարանի դիմաց։ Մենք չմտանք մատենադարան, մենակ այն պատճառով, որտեղ մատենադարանի կողքը Պոնչիկանցն էր։ Ընկեր Նայնյան, ինչպես դուք եք ասում, այս մեր մեծամտությունը հենց մեր ձախողման պատճառն է, ու եթե անգամ մտքի ծայրով ցանկանանք, այդ արդեն մեղք է։ Դե ինչ, անցնենք իմ ամենասիրելի առարկային։ Իա ամենասիրած, բայց իմ սիրած առարկային։ Պատմություն։ Բոլորին հայտնի է իմ հայոց պատմություն պարապելու պատմությունը։ Ու հայոց պատմություն պարապելու ընթացքում այս տղաների հետ 7 ժամ ու ավել հասկացա, որ եւս մեկ արտահայտություն կապված դպրոցի հետ միֆ է, որն է դպրոցը ձեր երկրորդ տունն է։ Ու իրենց տանը 7 ժամ ու ավել պարապելուց հետո հասկացա, որ իրականում ոչ թե դպրոցն է մեր երկրորդ տունը, այլ այն ուսուցչի տունն է, որտեղ մենք պատմություն ենք պարապելու։ Ու այսքանից հետո ընկեր Ավակյան, ձեզ եմ դիմում։ 2 տարվա մշտական բնակությունից հետո մեզ է տնից փայտ չկա։ Հիմա 2021 թվականն է, մենք 2021 թվականի շրջանավարտներ ենք, բայց անցած տարի ընկեր Ղազարանից իմացանք, որ մենք 97 թիվ ենք։ Ընկեր Ղազարան, մենք ձեզնից սովորել ենք իրարից լավ տարբերակել ռուսական ու ուկրաինական շամպինյոնները։ Մենք ձեզնից առաջին անգամ լսեցինք մի արտահայտություն, որի վրա շատ ծիծաղեցինք։ Արուց եկնու որցը որն է, որ իրականում մենք այս տարի հայոց լեզվի շտեմարից իմացանք, որ այդ իրականում էպոսից էր։ Ընկեր Ղազարյան, հիմա այս ավել բան չեմ ասի ու չեմ ծավալվի մենակ նրա համար, որովհետև այս ստենդափից մի քանի շաբաթ առաջ մենք հանդիպեցինք ու դուք ինձ ասեցիք. Մեյմունիկ, եթե մի բառ ավել ես ասել, մազերը թաթաթ փիտրելու են։ 2020 թվականին ուսումնասիրել ենք ինֆորմատիկա։ Ամեն սեպտեմբերի 1-ին մեզ ասում էին, երեխեք ջան, ծանոթանալ ենք նոր ծրագրերի ու տեխնոլոգիաների հետ։ Բայց չգիտեցի, մենք միշտ սովորում ենք Microsoft Word ու միշտ 2007 թվականին։ Ամեն դեպքում, այս դասընթացի շնորհիվ կարողացանք օգտագործել Zoom-ը, դες դրանից ծանոթացանք մեր նոր աշխարհագրության ուսուցչուհու ընկեր Հովհաննիսյանի հետ։ Ու ռեալ շփումը տեղափոխվեց մենակ այն ժամանակ, երբ եկավ կիսանկայինների ժամանակը։ Ճիշտ է, մենք չստացանք ընկեր Հովսեփյանի խոստացած տարեկան տասերը ձեզնից, բայց ոչինչ։ Ու ոչինչ, որ դուք էլի ասում եք, թե իրանք 11 են, իրանց տնային տասեմ, ձեզ չերեխա ջան, հասուն մարդ եք, ձեզ ու տնային չէի տալու։ Ու դրան զուգահեռ ամեն 20 վայրկյանում եք ասում եք,
Դե երեխեք ջան, երեխաներ ջան, հայ երեխեք ջան, ոչինչ։ Ուրեմն, ամեն տարվա սկզբին ընկեր Հակոբյանը մտնում էր դասարան ու ասում էր. «Երեխեք, ինձ Սիլվիկն է հետաքրքրում»։ Դրանից հետո սկսում էր մեզ պատմել մեր ամբողջ տարվա պլանը։ Այդ պլանի մեջ անպայման կար կրակել։ Ու ոնց որ հիմա տեսնում եք, մինչև այսօր մենք չենք գնացել կրակելու։ Մենք կրակել ենք միայն դասարանում, ծուռ փողով, առանց փամփուշտ, ու այդ փողը այնքան ծուռ էր, որ հենց իրար վրայից ստացվում էր։ Ամփոփում ենք հասարակագիտություն։ Այս ասընթացից մենք իմացանք, որ բոլորս վառ անհատականություն ենք։ Ու դուք սիրելի ուսուցիչներ, մեզ 10-րդ դասարանից սկսած անհատական վերաբերմունք եք ցույց տվել։ Երևի էլի։ Ինչով է առանձնանում մեր այս ուսուցիչը մնացած բոլոր ուսուցիչներից։ Եթե լիներ մրցույթ, ամենաբարձր գոռացողը տիտղոսը կտրվել Ընկեր Հովհաննիսյան։ Եթե լիներ մրցույթ, ամենախիստ հայացք ունեցողը տիտղոսը էլի կտրվել Ընկեր Հովհաննիսյան։ Սովորեցինք, որ մենք գլոբալացված ենք։ Զոմբիներ նաև։ Մենք կորցրել ենք մեր ազգային դիմակիցը զուտ նրա համար, որ մեր տանը կարպետ չկա։ Ու մենք նախընտրում ենք բոթասն ու ջինսը տարազից ու տրեխից, պատկերացնում եք։ Ուրեմն, հաջորդ ամենակարևոր բառը, որ մենք սովորեցինք Ընկեր Հովհաննիսյանից, այդ գեղագիտությունն էր։ Սկսեցինք կազմակերպել գեղագիտական բաց դասեր, գեղագիտական ցերեկույթներ, գեղագիտական միջոցառումներ, ու այդ ամենի ժամանակ մեզ հանգարում էր մի բան՝ ջոջազնիվի զանգը։ Ընկեր Հովհաննիսյան, դե ինչ, այսօր էլ հավաքվել էինք այստեղ դիտելու մեր վերջին գեղագիտական վերջին զանգը, իսկ ես գեղագիտական ստենդափը ձեզ համար ներկայացրեց Սուսաննան և Արինան։ Չեմ լսում ձեր գեղագիտական Սիրելի ուսուցիչներ, այժմ ցանկանում ենք մեր երախտագիտության խոսքն ուղղել ձեզ, ձեր արմունացոր նվիրվածության, անձնվեր աշխատանքի, մայրական ջերմ վերաբերմունքի, մեծ սրտի և այն ամենի համար, որ տվել ու սովորեցրել եք մեզ։ Ձեր շնորհիվ է, որ մենք միշտ այստեղ մեր հարազատ դպրոցում մեզ զգացել ենք ինչպես մեր տանը։ Սա իրոք մեր երկրորդ տունն է, մեր սիրով ու անմոռանալի հիշողություններով լի տունը։ Այժմ թույլ տվեք մեր երախտիկի խոսքն ուղղել մեր հարազատ ու սիրելի, մեր անկին ուսուցիչներին, յուրաքանչյուրին առանձին։ Ինչպես նաև մեր անսահման շնորհակալությունը հայտնենք մեր հարգելի դպրոցի սիրելի ուսմասվանի և կազմակերպչին, և իհարկե մեր երկրորդ տան հարգելի ու սիրելի ղեկավարին, մեր դիրեկտորին։ Թող հաղթանակներով ու նվաճումներով ընթանա ձեր ստեղծագործական կյանքը, սիրելի ուսուցիչներ, երեխաներ և անուններ։ Այս 12 տարիների ընթացքում միշտ աջակցել եք մեզ, եղել մեր կողքին, անկեղծ խորհուրդներ տվել, ուրախացել մեր ձեռքբերումներով, հաջողություններով, իսկ ձախողումների ժամանակ խրել եք մեզ։ Այսօր մենք խոսքեր չենք շռայլում, այսօր ձևական խոսքեր չեն հնչում, այսօր պարտադիր խոսքեր չենք ասում։ Սա ընդամենը մեր փոքրիկ շնորհակալությունն է ձեր կողմից կատարված հսկայական աշխատանքի դիմաց։ Եվ իրոք, այսօր ինչ խոսքեր ասենք, միևնույն է քիչ է մեր երախտագիտությունը ձեզ հայտնելու համար, սիրելի ուսուցիչներ, սիրելի դասներ։ Ձեր հաղորդած գիտելիքների, սիրո, ջերմության ու մտերմության լույսը հավերժ վար կմնա մեր հոգիներում և կշարունակվի վարվել ու լուսավորել Full House-ում, մեր երկրորդ տանը, որը միշտ մի հյուրընկալի նորանոր պատանի բնակիչներին։ Ուզում ենք այսօր մի պահ մոռանալ, փողս, ցավն ու անկարելին։ Ուզում ենք այսօր մի պահ հեռանալ ծանրություններից այս ահեղ տարի։ Ուզում ենք այսօր համարձակ լինել, ձեզ քնքուշ շոյիչ ջերմ խոսքեր ասել։ Ուսուցիչի, շնորհակալ եմ քեզանից իմ երջանիկ մանկության և անհոգ ժպիտների համար։ Ուսուցիչի, շնորհակալ եմ քեզանից քո ջերմակ մազերի, մեծ սրտի, ըմբռնումի և ամենի համար։ Մենք երջանիկ ենք քեզանով։ Ուսուցիչ, մեկ բառ ընդամենը, որ մեծություն է իր մեջ պարփակել, համեմատական է տիեզերքի հետ և անկրկնելի ինչպես հորովերն։ Այսքան սեր ու կատարություն, այսքան լույս ու ջերմություն, անկեղծություն, առանց որի չենք կարող պատկերացնել ձեր կերպարը, սիրելի ուսուցիչներ։ Եթե մի օր գամ ու ասեմ, որ մոռացել եմ, չհավատաք։ Ոնց կարող եմ ձեզ մոռանալ։ Ոնց մոռանամ ձեզ հետ ապրած մանկությունս, որ թողել եմ այս օրերում, բայց տանում եմ իմ մեջ որպես մի նպատակ։
միանվաժան հյուսվածքի պես։ Եթե մի օր գամ ու ասեմ մոռացել եմ, չհավատաք։ Ձեզ մոռանալ ասել է, թե ես մոռանամ մանկությունս։ Խոստովանում եմ, որ շատ եմ սխալներ արել։ Դուք պահանջել եք, ես ձեզ չեմ լսել։ Դուք պարտադրել եք, ես դա չեմ արել։ Խոստովանում եմ։ Ես պաշտպանել եմ չարածիս համար, նաև կորցած վարկյաններիս համար, չմտածված սխալներիս համար, նաև անկեղծ խոստովանում եմ, որ ձեզ բոլորի սիրում եմ անսահման սիրով։ Մեր հույզերի, երազների ամենալավ պահն է այսօր։ Մեր միամիտ սխալների հետաքրքիր դասն է այսօր։ Խոստովանքի, զղջումների, անկեղծ սրտով ձեզ դիմելու ամենահարմար պահն է այսօր։ Ձեր հոգատարությունը անսպառ է, երբեք չեմ մոռանալ, որ մեզ անհրաժեշտ բոլոր պարագաները հենց ես մոտ են գնում։ Դուք մեր հիշողությունների մեջ մնալու եք խորհրդատու, ժպտերես հոգատար մի ուսուցչուհի, խիստ հայացքով, հպարտ ու առաքինի դասվեց։ Երկար տարիների միասնական աշխատանքից հետո շուտով մեր ճանապարհները բաժանվել են, բայց վստահ եք, որ ձեր անունը բարձր ենք պահելու։
Գնում ենք վերադառնալու հույսով, ձեզ միշտ գեղեցիկ ու երիտասարդ տեսնելու հույսով։ Գիտեմ, որ մայրաբար եք վերաբերվել մեզ, ներեն մեր խենթությունները, շնորհակալ եմ ձեզ ամեն ինչի համար։ Ճշմարիտ մանկաբարձիկ, հպարտ կեցվածք է, մենք այն կտանենք մեզ հետ և կպահենք մեր ուշերում։ Ձեր աչքից ոչինչ չի վրիվում, բայց ինչպես դուք եք ասում, շատ բանի վրա եք աչք փակում, որ մենք չկոտրվենք, չհիասթափվենք, սենք դպրոցում լավ մարդ դառնանք։ Շնորհակալ ենք ձեզ, ընկեր Վիկտորյան։ Պետք է ունենալ մեծ համբերություն, ունենալ քանոր, մատի դու կարգին, պետք է ունենալ լավ հիշողություն, որ այս առարկան սովորենք կարգին։ Ընկեր Գրիգորյան, դուք մեզ սովորեցրեցիք հաշվել, հաշվարկել, օգտվել տարբեր բանաձևերից, հավասարումներ լուծել։ Արտաքուստ քիչ խիստ, բայց ներքուստ բարի ընկեր Գրիգորյան, մեր շատ սիրելի, շնորհակալ եմ ձեզ։ Սիրելի ընկեր Անտոնյան, այն, որ դպրոցն այս դժվարին պայմաններում ապրում ու շնչում է միջոցառումներով, այն, որ այդքան մոտ եք ամրած մշակույթին, ոգեշնչված է հայրենասիրությամբ, շնորհակալ ենք ձեզ։ Դուք միշտ բոլորի կողքին եք, պատրաստական օգնելու և աջակցելու ամեն հարցում։ Բացականների համար ներեք մեզ, արդեն փոշմանել ենք մեր կորցրած ամեն վայրկյանի, մեր չմտածված սխալների համար։ Այսօր 13+ ենք։ Շնորհակալություն, ձեզ ստեղծագործական թռիչքներ եք մաղթում։ Առաջին քայլերն այստեղ արեցինք, առաջին տարը մենք այստեղ անցանք, առաջին բառը այստեղ գրեցինք։ Կյանքում ամենաթանկը մեր մանկության հուշերն են, որտեղ անջնջելի հետքեր թողել դուք, մեր սիրելի դասար ընկեր Մարտանյան։ Շնորհակալ ենք ձեզանից ամեն բանի համար։ Հիշում ենք ձեր ասած ամեն խորհուրդները, ամեն բառը ձեր շուրթերից այլ կերպ է հնչում, այլ գեղեցկությամբ և հմայքով։ Ամեն նոր դասի հետ մենք ավելի ու ավելի ենք սիրում դպրոցը։ Մեր սիրելի ու անկրկնելի ընկեր Մարտանյան, շնորհակալ եմ ձեզանից, ձեր գիտելիքները, ստեղծագործական ողջ ներուժը և հոգու ջերմությունը ամբողջությամբ մեզ նվիրելու համար։ Ընկեր Պետրոսյան, հայոց լեզուն իմ բարբառն է, իմ խոսքն ու բառն է, իսկ դուք մեր ընկերն ու բարեկամն եք, ընկեր Պետրոսյան։ Գեղեցիկ է խոսել լեզվով մայրենի, էլի չու գերվեմ լեզվով օտարի։ Հայոց լեզվի գեղեցիկ մատուցման համար պարտական ենք ձեզ, ընկեր Պետրոսյան։ Ընկեր Ավետիսյան, հավատացեք, ուր է լինենք չենք մոռանա օտար լեզվի դասերը մեր, անգլո-գերմաներեն դժվարահունչ, արագահունչ բառերը ձեր, մինչև վերջը չբացահայտված խորհրդավոր խոսքերը ձեր, մեզ շատ հուզող օտար լեզվի աշխուժ ուրախ դասերը ձեր։ Դասարանի թողուկողից մի կերպ փրկվեց ռուսաց լեզուն։ Ապուր գեղեցիկ երկեցիկ այդ լեզուն մենք սերտեցինք ամբողջ տարի։ Ռուսկի язык, շեշ տառեր, հետաքրքիր դասաժամեր, կյանքի գնող սգատկաներ, ամբողջ ծրտով բոյկաներ։ Շնորհակալ ենք կանենք։ Տարիներ են գլոր սահել, պատմություն են կամաց դարձել, մեր պատմության հերոսական էջերին ձեր շտորիվ եք ծանոթացել։ Ընկեր Ավագյան, ձեր վեհ ու քնքուշ ձայնի շտորիվ հատել ենք մենք մեր պատմության դժվար քարոզիները, ծանոթացել մեր պապերի ըմբոց սրտի մասին լավագույն պատմությունները, կաշխատենք հիշել ձեր բոլոր խորհուրդները։ Մեր պատմության դժվարին ժամանակներում հայ ժողովուրդը միշտ էլ համախմբվել է հայոց եկեղեցու շուրջը։ Ընկեր
Դուք էլ կարողացաք մեր դպրոցական դժվարին ժամանակներում մեզ համախմբել հայոց եկեղեցու պատմության դասաժամերին։ Գոնե սովորեցրիք տերունական աղոթքն ու ճիշտ խաչակնկվել։ Աստված օրհնե ձեզ։ Ճիշտ է, չգիտեմ, թե ժողովուրդն ես մոլորակն ու կտանի, բայց աշխարհագրության ուսուցչ չունի, ընկեր Հովհաննիսյան։ Ականջդ կանչի ընկեր Հովսեփյան, դուք մեզ տարաք աշխարհի բոլոր այն ճանապարհներով, որ դժվար թե կարողանայինք ինքնուրույն անցնել, շնորհակալ ենք ձեզ։ Ականջդ կանչի ընկեր Վարսեղյան, մենք շնորհակալ ենք ձեզ ձեր տված դասերի, կյանքի դասերի համար։ Մեզ դասավանդել եք կարճ ժամանակահատված, բայց միշտ վառ կմնաք մեր հիշողության մեջ։ Հատվածին ու ջրածին, բացահայտումներ փորձեր, լաբորատոր պայմաններ, բազում փորձեր հնարքներ, քիմիական բարդ պրոցեսներ։ Քիմիան լավ չենք սովորել, սակայն ձեզ շատ ենք սիրել։ Մեր խնքուշ ու բարի, միշտ ներողամիտ ընկեր Գրիգորյան, դուք մեզ հույս եք տվել ցանկացած պահի, ցույց տվել ճիշտ ճանապարհ։ Մանկությունից մինչև պատանեկություն մենք անցանք ձեզ հետ։ Շնորհակալ ենք ձեզ ամեն խոսքի, նվիրման, հոգատար վերաբերմունքի համար։ Ավելի պարզից ավելի բարդ մենք անցանք ձեզ հետ և պարբերական համակարգը սիրելի դարձանք։ Շատ զարմացանք մենք փորձերից, այդ փորձերի վարգույներից, ձեր ասածից ու պատմածից, արծաթածին ռեակցիաներից։ Սիրել ենք ձեզ, ձեր առարկան, օքսիդ, թթու, աղեր, հիմքեր, մեզ հիշելու շատ բաներ կան, մեր սիրելի ընկեր Գրիգորյան։ Արո լեյտենանտ, դուր տվեք զեկուցել։ Առաջին դասակը ներկայացել է իր ոչ կազմով, դեռ մի բան էլ ավելի։ Իմացեք, որ հպարտորեն ենք ծառայելու հայոց բանակում։ Ձեր սպաներով դեռ հպարտանալու շատ առիթներ կունենան։ Պատիվ ունեն։ Ճիշտ առույգ առնական են տղաները, ձեր շնորհիվ մշտական գեղատեսիլ աղջիկները։ Ընկեր Ղազարյան, ամբողջ տարի մեզ վազեցի, մենք բացած տեխնոլոգի աղջիկներ, և ամեն ինչ վազելով կհասցնենք։ Բացեցիք նոր ֆայլեր, սովորեցիք աշխատել նոր ծրագրով։ Իմ գլխում մի հատուկ նոր ֆայլ է բացվել և ես շատ ուրախացա, որ Facebook-ից նորից բացի ավելի հետաքրքիր բաներ կան համակարգչում։ Իսկ դպրոցում ֆիզիկան, այս բարդ ու խոր առարկան, մեզ դասավանդել եք դուք մանրակրկիտ բացատրել և մեզ դիմակայելու համար շնորհակալ ենք անսահման ընկեր Մարտիրոսյան։ Եվ վերջապես, շնորհակալություն գրադարանի գրքերը մեզ համար պահող ու առաջինը մեզ տակից տվող ընկեր Շողիկին։ Համակարգչի սենյակից օգտվելու հնարավորություն ընձեռող ընկեր Ալիից։ Ամեն առավոտ Այդ տղա դիմակտուրա, հորացող Ամալիկ տատին, Ոտքերդ սրբին նոր բարձրացի։ ասող Անոտոտային, ասով մեր Անահիտին ու Ֆուտբոլի դաշտը մեզ տրամադրող Սարո Պապիկից։ մեր չդասավանդող բոլոր ուսուցիչներին, մանկավարժական կոլեկտիվի բոլոր այն անդամներին, ովքեր բախտ չեն ունեցել մեզ դասավանդելու կամ դասավանդել են կարճ ժամանակահատվածում, ուզում եմ ասել խոսք երախտիկի։ Մենք դաստիարակվեցինք ձեր հայացքի ներքո, ոգեշնչվեցինք ձեր օրինակով։ Շնորհակալ ենք ձեր խրատների, անկեղծ խորհուրդների, ջերմ ժպիտների և հոգատարության համար։ Մեր հուշերում անբարանց կարատ լույսերը հիշողության փոթորկուն ալիքով մի օր բոլորիս դպրոց կվերադարձնի, հնարավորություն տալով շրջել մեր թույլ տված սխալները։ Շնորհակալ ենք ընկեր Սարոխանյան, ընկեր Սարգսյան, ընկեր Պետրոսյան, ընկեր
գեղագիտական ճաշակը բարձրացնելու, աշխատասիրություն ձևավորելու, արվեստին մոտեցնելու համար մեր սիրելի ուսուցիչներ։ Անամբես ասում եք մեկ անչի մերջին զանգի Դերալիս եք ու դանում եք Մեր ուրախ սեպտեմբերները ուսուցիչն ու ընկերները Իսկ թակումը դերի Անամբես ասում եք մեկ անչի մերջին զանգի Բայց դժվար դասերը մեր կյանքի Էլ ոչ ոչի հուշելու մեզ Կարոտով են հիշելու եսի Օրենագի Ասունքներ մեր աչկերում Սիցավի հետ խագնված Զանգն է ողանջում Կյանքն է մեզ արդեն կանչում Ախ միթե սա երազելու Միթե չենք վազելու Դեպի դպրոցանով Այնտեղ ճանապարհով Իմ դպրոց մնա բարով Իմ ու քո անվան տարերը ու վերջում սրտի Կմնան միշտ այդ տեսարանի Որը մեր սիրով վկան է ախորերը այդ շկանելու Չեն վերադառնալու Կծնվի ուրիշ մի սեր այն նույն դասարանում Ուր մեկ է
ուսուցիչներ, այս գեղեցիկ նոր նարիթ է գնահատանքի, երախտագիտության և անկեղծ խոսքեր հղելու ձեզ։ Ամեն օր կաթիլ մեր մեջ սերմանել եք սեր ընտանիքի, հայրենիքի, միմյանց նկատմամբ, ձեզ ամուր առողջություն, երկաթե կամ, անսպար ժպիտ և ուրախություն, թող ձեր սաները միշտ արժանին մատուցեն ձեզ, ավյուն ու եռանդ, հույս ու հավատ, լույս ու ծիծաղ բոլորիդ, խոնարհվում ենք ձեր մեծության, ծով համբերության և նվիրվածության առջև։ Գլուխս բարձրացնում եմ ու նայում առաջ։ Ուզում եմ հավաստիացնել ձեզ, որ ձեր անունը բարձր եք պայքարում։ Միշտ հիշեք ու հեռվում վառվող արևին նայելով ասեք. Իմ ուսուցիչներին, ես այնպես կապրեմ, որ ինձ կրթելու, կյանքում իր տեղը ցույց տալու համար դուք երբևիցե անարմար չզգաք։ Հավատացնում եմ, որ կյանքում ամենաթանկը դրոցական ուշերն են, որոնք երբեք չեն մոռացել։ Դպրոց։ Նորից ես այսօր ինձ կանչում զիլ խոհանջներով, միշտ կանչող ուժեր։ Կանչում ես դու ինձ մանկության հուշով, լույս փարոս դարձած իմ տարիներով։ 12 տարի նույն տանիքի տակ իմ թրթիրներով, իմ ընկերներով, հարազատ դարձած ուսուցիչներով, հեքիաթի նման այն ճանապարհով, որ պիտի անցնեն բոլորը, ու ետ չդառնան, այլ առաջ գնան։ Դու ինձ չես կանչում, այդ ես եմ գալիս, այդ ես եմ վազում կամարների տակ քեզ վերջին անգամ նորից տեսնելու, դու իմ մանկության հեքիաթանդրման։ Եվ ահա մոտեցել է այն անհավատալի պահը, երբ պետք է մենք ընդմիշտ հրաժեշտ ասենք թե երկրորդ տանը, մեր full house-ին։ Այո, մեր երկրորդ տան մեծ ընտանիք դարձած սիրելի ուսուցիչներ և ընկերներ, մենք այսօր հրաժեշտ ենք տալիս ձեզ։ Անհնար է մոռանալ այն անցած հիասքանչ ժամերն ու օրերը, որ ապրել ենք ձեր կողքին, ձեզ հետ և ձեր մասնակցությամբ։ Մեր դպրոցի դասերը մեզ տվեցին ոչ միայն գիտելիքներ, այլև սերմանեցին բարիք, սեր, հանդուրժողականություն և իմաստություն։ Եվ արդեն ավանդույթ դարձած էստաֆետային ալբոմը հանձնում ենք հաջորդ 12-րդցիներին։ Դպրոցական տարիներ իրենց վարժանքներով և խնդրություններով հավետ կմնան ձեր հիշողություններում։ Ձեր ճանապարհներին հանդիպող բոլոր խոչընդոտները թող հաղթահարելի լինեն։
Եվ ամենակարևորը իրականանան ձեր նպատակները եւ կյանքում մարդ մնաք, սիրեք դպրոցը, հիշեք ձեր սիրելի ուսուցիչներին։ Սիրելի շրջանավարտներ։ Inna
Համային դասարանը 11-ին պարգևատրում է։ Անբաժան ուշերը դրկոցական օրագիր բավարան ինչու Կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած պիտի գնամ մնաք բարով Շնորհակալ եմ ձեզ։ Իմ մանկավարժներ, Աստված թող ձեզ այնքան ուժ ու եռանդ տա, այնքան կորով տա, որ կարողանաք ևս այսքան 45-րդ հաջորդ սերունդը ճանապարհել նոր կյանք։ Այո, 90-րդ սերունդը։ Եվ մինչ այլոց այսօր ինձ համար կարծես կրկնակ տոն լինի, որովհետև տարիներ առաջ 2010 թվականին ես ավարտացրեցի իմ առաջին դասական դասարանը եւ այսօր իմ երեխաները ևս այսօր ինձ համար տոնական են, նորից ավարտեցնում եմ իրենց։ Շնորհավոր եմ